Մնացյունը ամբողջ նյութական աշխարհն է, այն բաղկացած է կենդանի եւ անկենդան բաղադրիչներից։ Իսկ մենք ինչպես են Սյունիքում պահպանում մնությունը։ Այսօր կփորձենք պարզել մեր թողարկման ընթացքում։ Իսկ հիմյուրը պահպանվող տարածքների աջակցման ծրագիր Հայաստան ծրագրային թիմի ղեկավար դոկտոր Հայնո Հերթելն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Բարի օր։ Շնորհակալություն հրավերի համար։ Համարոտ ներկայացրեք պահպանվող տարածքների աջակցման ծրագիր Հայաստանի ծրագրի հիմնական նպատակները եւ աշխարհագրությունը։ Պահպանվող տարածքների աջակցման ծրագիր Հայաստան ծրագիրը կազմում է Կովկասյան նախաձեռնությունների մի մասը, որը սկսվել է 2013 թվականին Կովկասյան 3 երկրների խնդրանքով։ Այն իրականացվում է Գերմանիայի Դաշնային Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունների միջև ստորագրված համաձայնագրի հիման վրա։ Ծրագրի գործադիր մարմինը Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարությունն է։ Այն իրականացվում է KfW բանկի ֆինանսավորմամբ, Գիտեք եւ Կոնսեկուարտ խորհրդատվական կազմակերպությունների միջոցով։ Այս ծրագիրը սկսվել է Կովկասում, քանի որ Կովկասը ունի հարուստ կենսաբազմազանություն, ինչպես նաեւ այստեղ արկա է բնության ոչ ճիշտ օգտագործում, աղբի կուտակման խնդիր, ինչպես նաեւ այնպիսի խնդիրներ, ինչպիսիք են դեգրադացիան եւ այլն։ Ծրագիրն ունի երկու հիմնական նպատակ։ Առաջինը բնության հատուկ պահպանվող տարածքների կառավարման բարելավումն է։ 7 պահպանվող տարածքների կառավարման մակարդակի բարձրացումը առանց դրանց հարակից 32 համայնքի վրա բացասական ազդեցության։ Իսկ երկրորդ նպատակը հարակից համայնքների սոցիալ-տնտեսական վիճակի բարելավումը առանց բնության վրա բացասական ազդեցության։ Դուք Հայաստանում ընտրեցիք Սյունիքը։ Ինչու այստեղ բնապահպանական խնդիրներն են շատ, թե այլ հանգամանքներով պայմանավորված է Սյունիքի մարզը հատկապես ընտրել։ Ինչպես արդեն նշեցի, Կովկասը ունի հարուստ կենսաբազմազանություն, եւ մենք ընտրեցինք հենց կոնկրետ Սյունիքը, քանի որ այստեղ տարածաշրջանը շատ հարուստ է անտառներով։ Միևնույն ժամանակ այն նաեւ վտանգված է որոշ չափով, եւ կենսաբազմազանությունը ոչ ճիշտ կառավարմամբ է օգտագործվում։ (2015) թվականից է մեկնարկել ծրագիրը։ Առհասարակ ինչպես է ստուգում ծրագրի արդյունավետությունը, մոնիթորինգ ինչպես են իրականացնում, արդյոք նպատակային է օգտագործում այդ ծրագիրը, թե ոչ։ Դուք ճիշտ եք, ծրագիրը սկսվել է 2015 թվականին, սակայն ծրագրի այն ֆինանսական միջոցները, որոնք հիմա օգտագործվում են դիսպոզիցիոն ֆոնդից, որը հիմնադրվել է 2017 թվականի մայիսին։ Այսինքն, որպես արդյունք մենք պետք է նայենք ոչ թե 2015 թվականից, այլ այս 2 տարվա ընթացքում իրականացված գործառույթները։ Ծրագիրն ունի ընդհանուր ներդրումային եւ տարեկան գործառնական պլաններ, որոնք հաստատում են շրջակա միջավայրի նախարարությունը։ Ինչպես նաեւ մեր գործընկեր KfW զարգացման բանկը։ Միայն հաստատումներից հետո մենք կարող ենք անցնել ներդրումային ծրագրերի իրականացմանը։ Ծրագիրն ունի նաև հաշվետվողականություն։ Մենք ամեն ամիս հաշվետվություն ենք ուղարկում Գերմանիա, որը պետք է հաստատվի։ Ինչպես նաև մենք կիսամյակային հաշվետվություններ ենք ուղարկում շրջակա միջավայրի նախարարությանը, KfW զարգացման բանկին եւ Գիտեք խորհրդատվական կազմակերպության։ Իսկ յուրաքանչյուր տարվա ընթացքում արդեն ամփոփելով իրականացված ողջ աշխատանքը ներկայացնում ենք նաև ներդրումային պլաններ։ Այստեղ պետք է նշեմ նաև, որ Սյունիքում ունենք 2 խորհուրդ, որոնց անդամների հետ մենք քննարկում ենք արդյունքները, ինչպես համայնքներում սոցիալ-տնտեսական ծրագրերի իրականացման, այնպես էլ բնապահպանական ուղղվածության։ Խորհուրդների կազմում ներգրաված են տարբեր կազմակերպություններից եւ պետական մարմիններից ընդգրկված անձինք։ Այսօր մենք կարող ենք ասել, որ արդեն իսկ որոշակի ծրագրեր իրականություն են դարձել։ Կարող եք օրինակներ հաջող բերել, մեկ օրինակ բնապահպանական ծրագրերից, որ շատ հաջող է, արդեն ստացված է, եւ մեկն էլ սոցիալ-տնտեսական։ Thank you for these questions. Մենք արդեն ավարտին ենք հասցրել Արևիկ ազգային պարկի եւ Բողաքարի ելակետային տվյալների ուսումնասիրությունը։ Մինչև այս տարվա վերջ մենք կսկսենք դրա հիման վրա կառավարման պլանների մշակումը։ Նշեմ նաև, որ Զանգեզուր կենսոլորտային համալիրին տրամադրել ենք 10 մեքենա, որոնք բարելավում են նրանց պայմանները, նպաստում աշխատանքային կարողությունների բարձրացմանը։ Մեր գործընկերների աշխատանքային պայմանները բարելավելու համար մենք կապանում գնել ենք շենք եւ դրա վերանորոգումը նույնպես կսկսենք այս տարի։ Այս ամենը բնապահպանական նպատակի մասով։ Իսկ երկրորդ բաղադրիչով Թիրախային համայնքներում սոցիալ-տնտեսական վիճակի բարելավման ուղղված
ծրագիր ենք իրականացրել փոքր դրամաշնորհների, ինչպես նաև այլ գործիքակազմերի միջոցով։ Առաջինը սկսել ենք արագ մեկնարկի միջոցառումներ, որոնց ժամանակ մեր 32 թիրախային համայնքներին տրամադրել ենք 5000-ական եվրո, որպեսզի այնտեղ որոշակի հրատապ խնդիրներ լուծվեն։ Հիմնականում դրանք ուղված են եղել լուսավորության, մանկապարտեզների կահավորման, ինչպես նաև այլ խնդիրների լուծման։ Այնուհետև մենք կատարել ենք բիզնես պլանների ֆինանսավորում։ Տնային տնտեսությունները բիզնես պլաններ են ներկայացրել, որոնց հիման վրա հանձնաժողովը տրամադրել է միջոցներ դրանք իրականացնելու համար։ Նշեմ նաև, որ այժմ մենք թևակոխել ենք այսպես կոչված փոքր դրամաշնորի երրորդ փուլը։ Մենք աջակցություն ենք ցուցաբերում նաև տեղական ՀԿ-ներին իրականացնելու տեղական նախաձեռնություններ, նպաստելու տեղական տուրիզմի զարգացմանը, ինչպես նաև սոցիալ-տնտեսական վիճակի բարելավմանը։ Դրանք իրականացնում են ծրագրեր հենց պահպանվող տարածքների աջակցման ծրագիր Հայաստան ծրագրի անունից։ Պետք է նշեմ նաև հենց այն ծրագրի մասին, որը կարծես թե ծրագիր է ծրագրի ներսում և հիմնականում ուղղված է գյուղական համայնքներում վարելափայտի խնդրի լուծման։ Եվ այն, ինչ տեսանելի է Կապանում, այն է, որ անցյալ տարի մենք ներքին հանդի, սրաշենի, ծավի և շիկահողի տնային տնտեսություններին տրամադրել ենք մեկուսիչ պատուհաններ։ Տրամաբանությունը պարզ է և հասկանալի։ Եթե մենք ուզում ենք, որ մարդիկ ծառ չկտրեն շիկահողի պետական արգելոցից, ապա պետք է այլ ընտրանքային տարբերակներ առաջարկենք և փորձենք լուծում տալ խնդրին։ Ծրագիրը իր ողջ ընթացքում հիմնականում տալիս է կարճաժամկետ լուծումներ, բայց նաև աշխատում ենք երկարաժամկետ լուծումների ուղղությամբ։ Եվ դա իրականացնելու համար մենք պետք է նախ մարդկանց հիմնական կարիքները բավարարենք։ Խնդիրը ոչ թե այն է, որ մարդիկ սիրում են անտառից վարելափայտ կտրել, այլ այն, որ մենք պետք է բավարարենք նրանց պահանջները, այսինքն՝ տունը տաք լինի, ապահոված լինի անհրաժեշտ ամեն ինչով, որպեսզի կարողանան և եփել և հոգալ իրենց առօրյա կարիքները։ Մենք աշխատում ենք գտնել համալիր լուծում, որպեսզի տնային տնտեսությունները լինեն ժամանակակից, ունենան ժամանակակից տաքացման համակարգ, ժամանակակից վառարաններ, ինչպես նաև նրանց առաջարկել այնպիսի համալիր լուծումներ, որի հիմքում հնարավոր կլինի նվազեցնել բնության վրա հնարավոր բացասական ազդեցությունը։ Վարելափայտից դուք խոսեցիք, այսօրերին Հանրապետությունում վարելափայտի հետ կապված ցույցեր են տեղի ունենում, բայց ինձ հետաքրքիր է, այ դուք այդ էներգախնայող վառարաններ եք փորձարկել, հետաքրքիր է, որքանով են դրանք նպաստելու, որպեսզի վարելափայտ անտառից ձեր կբերման այդ երևույթները սկսեն աստիճանաբար նվազել և հնարավորինս պահպանվեն մեր անտառները։ Ինչպես դուք նշեցիք, իսկապես, մենք էլ տեղյակ ենք, որ բազմաթիվ խնդիրներ կան կապված վարելափայտի ձեռքբերման հետ։ Եվ ուսումնասիրելով այդ ակցիաները, որոնք նաև այստեղ են լինում, կարող ենք գալ այն եզրակացության, որ համատեղ աշխատանք չի տարվում պահպանվող տարածքների և մարդկանց միջև։ Այստեղ խնդիրը այն չէ, որ մարդկանց գիտակցական մակարդակում ինչ-որ բան այն չէ։ Ընդհակառակը, եթե նպաստավոր պայմաններ չկան և մարդիկ այլ ելք չունեն, քան ծառ կտրելը և իրենց ընտանիքի և տան ապրուստը հոգալը, ձմռանը տաքություն ապահովելը, ապա այլ եղանակ, քան ծառ կտրելն է, չկա։ Այստեղ, ինչպես արդեն ասացի, պետք է համատեղ և համալիր աշխատանք տանել։ Ես տեսնում եմ, որ Հայաստանում մարդիկ սիրում են իրենց երկիրը, իրենց բնությունը, և այնպես չէ, որ ուզում են միտումնավոր վնասել բնությանը։ Ես կարող եմ նշել, որ մեր ծրագրի ընթացքում ունենք նաև հրատապ խնդիրների համար կարճաժամկետ լուծումներ։ Օրինակ, անցյալ տարի մենք լիճքի և տաշտունի տնային տնտեսություններին տրամադրել ենք ծողոտից պատրաստված բրեկետներ։ Յուրաքանչյուր տնային տնտեսությանը 1 տոննա։ Ճիշտ է, դա երկարաժամկետ ծրագիր չէ, բայց կոնկրետ այդ պահին խնդրի լուծում էր։ Այստեղ պետք է նշեմ նաև, որ հարկ է համագործակցել այլ երկրների փորձառու մասնագետների հետ։ Ես աշխատել եմ տարբեր երկրներում և կարող եմ բերել տարբեր երկրների փորձից օրինակներ։ Օրինակ, Տաջիկստանում չկան մեծ անտառային տարածքներ։ Այնտեղ մարդիկ ճանապարհների եզրերին, ինչպես նաև այգիների հարակից տարածքներում տնկում են ծառեր և օգտագործում այդ ծառերը որպես վառելափայտ։ Սակայն, երբ ես ձեզ մոտ մարդկանց ասում եմ, որ կարող են այսպես կոչված կենդանի ցանկապատեր կառուցել և հենց այդ ցանկապատը օգտագործել որպես վառելափայտ, նրանք ասում են, որ դա աշխատատար է, ինչու պետք է այդ քայլին գնան, եթե կա անտառ, որտեղից կարող են վառելափայտ բերել։ Բայց սա լուծումներից մեկն է, օրինակ կարող են թթենի տնկել իրենց այգու ողջ երկայնքով, օգտագործել և բերքը, և փայտը։ Մյուս տարբերակը բրեկետների արտադրության հիմնումն է։ Դրանք կարող են լինել փայտից, ծղոտից, թղթից, մի խոսքով ամեն ինչից։ Դա կբերի որոշակի մշակույթի ձևավորման։ Օրինակ, Գերմանիայում դուք կարող եք այդ բրեկետները տեսնել տարբեր մեծ խանութներում, արտադրամասերում, որոնք մարդիկ օգտագործում են կամ վաճառում։
Եվ վերջապես մենք մարդիկ ենք, ովքեր ունակ են մտածելու, արարելու, ինչպես նաև որոշակի գյուտեր անելու։ Եվ կարելի է ասել, որ այսպիսի դժվար իրավիճակներում մարդը նույնպես ունակ է այնպիսի ելք գտնելու, որպեսզի բարելավի իրավիճակը, որևէ նոր բան հայտնաբերի, որևէ նոր բան մտածի։ Եվ իմ թվարկածները այն հնարավորություններից մի քանիսն են, որոնք կարող են օգտագործվել։ Ընդհանուր այս ծրագրի իրականացման համար ինչքան գումար է հատկացվել։ The German Development Cooperation Program. Ինչպես նշեցի, Գերմանական Համագործակցության և Զարգացման Բանկի շնորհիվ մեր ֆինանսական ողջ ծավալը կազմում է 8.25 հարյուրթական միլիոն եվրո։ Դրանից 2.9 տասնորդական միլիոն եվրոն տրամադրվում է գործառնական ծախսերի և աշխատանքների իրականացման համար։ Այս ծրագրի համար մինչև այժմ մենք ծախսել ենք 2.3 տասնորդական միլիոն եվրո, և կարող ենք ասել, որ 3.6 տասնորդական միլիոն եվրո դեռևս կա այլ ծրագրեր իրականացնելու համար։ Իհարկե պարզ է, որ մեկ տարին բավարար չէ այդ ամբողջ ծրագիրը իրականացնելու համար։ Պետք է նշենք, որ ներդրումները կիրականացվեն 12 ամիս, նաև կերկարացվեն, որպեսզի դրանք վերջնակետին հասցվեն։ Երբ որ ծրագրը սկսում եք իրականացնել, Հայաստանում մեր կառավարության օրենսդրական դաշտի հետ կապված ամենաշատ որ խնդրին եք բախվում։ Ինչպես յուրաքանչյուր ծրագիր, այնպես էլ մենք ունենք բավականին խնդիրներ կապված օրենսդրության, կանոնակարգերի, նաև բյուրոկրատական որոշ հարցերի հետ։ Պետք է նշեմ նաև, որ լուրջ խնդիրներից է այն, որ ծրագրի հիմքում դրված են և Գերմանիայի, և Հայաստանի օրենսդրություններն ու կանոնակարգերը։ Այսինքն, ծրագիրը պետք է այնպես իրականացվի, որ ոչ մի կերպ չխախտի այդ երկու երկրների օրենսդրությունն ու կանոնակարգերը։ Նշեմ նաև, որ ծրագիրը յուրաքանչյուր տարի աուդիտ է անցնում, և այդ ընթացքում նույնպես չպետք է որևէ հարցեր ծագեն։ Խոստովանեմ նաև, որ ծրագրերի իրականացման ընթացքում որոշակի ձգձգումներ ունեցան, կապված հեղափոխության նախարարությունում անձնային փոփոխությունների հետ։ Պետք է ասեմ, որ որոշ դեպքերում մարդիկ խուսափում են նաև իրենց վրա պատասխանատվություն վերցնելուց և որոշում կայացնելուց։ Մենք նաև ձգձգումներ ենք ունենում հենց այդ պատճառով, քանի որ մարդիկ ցանկանում են ունենալ երկրորդ կարծիքը, երրորդ կարծիքը և հետո որոշում կայացնել։ Պետք է հաշվի առնենք նաև, որ այդ ամենից հետո մենք այդ փաթեթը ուղարկում ենք նաև Գերմանիա, որտեղ էլ որոշակի խնդիրներ են առաջ գալիս, հարցեր են ցակում, որոնց պատասխանելուց և հաստատումից հետո միայն դրանք իրականություն են դառնում։ Պետք է շեշտեմ, որ իսկապես կոմպետենտ համագործակիցներ ունենք այստեղ, Հայաստանում։ Իսկապես պետք է առանձնացնեմ մեր թիմի անդամներին և շնորհակալություն հայտնեմ բոլոր նրանց, ովքեր աջակցում են մեր թիմին, նաև նախարարության մեր աշխատակիցներին։ Նշեմ, որ տեղական կառույցներից նույնպես աջակցություն ունենք, հատկապես շնորհակալություն մարզպետարանին, համայնքապետարաններին, որոնք մեզ միշտ աջակցում են և ծրագրի կողքին են։ Հուսանք այդ առաջացած խնդիրները չեն թողնի, որ ծրագիրը ավարտելուց հետո շարունակականություն չունենա։ Կարծում եմ, որ պահպանվող տարածքների աջակցման ծրագիրը Հայաստանում դեռ նոր փուլերով իհայտ կգա։ Ասեմ, որ այս ծրագրից հետո Գերմանիայի Դաշնային Հանրապետությունը և Հայաստանի Հանրապետությունը համաձայնության են եկել նոր ծրագիր ունենալու հարցում։ Չեմ կարող ծավալուն ներկայացնել դրա մասին։ Այժմ միայն համաձայնության փուլն է, և շրջակա միջավայրի նախարարությունը գերմանական KfW զարգացման բանկի հետ համատեղ աշխատում է այդ ուղղությամբ։ Կարող եմ նշել, որ ֆինանսական չափը 23 միլիոն եվրո է, և եթե այս ծրագրում հիմնականում շեշտը դրված է անտառային պահպանության վրա, ապա առաջիկա ծրագրում շեշտը կդրվի կենսաբազմազանության, պահպանության և համայնքների զարգացման վրա։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես նույնպես շնորհակալ եմ ձեզ հրավերի համար։ Այսօր մենք խոսեցինք պահպանվող տարածքների աջակցման ծրագիր Հայաստանի մասին, իսկ իմ հյուրը ծրագրի թիմի ղեկավար դոկտոր Հայնո Հերթելն էր։ Պահպանենք մեր բնությունը։